Բարև ձեզ։ Antifake AM-ի եթերում այսօր կքննարկենք, թե ինչ է խոսել եւ ինչի մասին է լրել Facebook-ը անցնող շաբաթվա ընթացքում։ Ապրիլի 2-ին լրացավ ապրիլյան քարորյա պատերազմի 7-րդ տարելիցը։ Տարելիցին ընթարած իրեն առաջին տիկին համարող Աննա Հակոբյանը հերթական անգամ փորձեց նսեմացնել բանակը, ինչի արդյունքում Facebook-ում կոշտ քննադատությունների արժանացավ։ Աննա Հակոբյանին չհաջողվեց տեղ հասցնել բանակի դեմ տարվող քարոզը, քանի որ ընդդիմադիները հավուր պատշաճի անդրադարձան ապրիլյան պատերազմի ռազմական եւ դիվանագիտական հաջողություններին, հիշեցնելով հայկական բանակի հրամանատարների եւ դիվ կորպուսի սխրանքները։ Անցնող շաբաթվա հերոսը ազգային ժողովի պատգամավոր Ալեն Սիմոնյանն է։ Ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորներ Հայկ Մամիջանյանը եւ Ասպրամ Կրպեյանը Facebook-յան ուղիղ եթերով հայտնեցին, որ Ալեն Սիմոնյանը անվտանգության աշխատակիցներին հրահանգել էր բռնել իրեն դավաճան ավանած քաղաքացու թևերից, որպեսզի նա կարողանա թքել քաղաքացու դեմքին։ Ընդդիմադիրները կոշտ քննադատության ենթարկեցին Ալեն Սիմոնյանին, գրեցին, որ նրա արածը խուլիգանություն էր։ Դեպքից ընդամենը ժամ էր անց Ալեն Սիմոնյանը Facebook-յան գրառումով անդրադարձավ տեղի ունեցածին, գրելով, որ ինքը պատերազմ տեսած երևանցի տղա է։ Ընդդիմադիրները մեղմասած չհամաձայնվեցին Ալեն Սիմոնյանի այդ պնդումների հետ, թե ինքը պատերազմ տեսած երևանցի տղա է։ Ալեն Սիմոնյանը իր թքելու հաջորդ օրը ինքնավստահ հայտարարեց, որ ընդդիմադիրները սադրանքների շարք են սկսել, հարցակում է եղել Նիկոլ Փաշինյանի որդու Աշոտ Փաշինյանի վրա։ Աշոտի վրա հարցակման մասին խոսեցին նաև վարչապետի աշխատակազմի տեղակալ Տարոն Չախոյանը եւ իշխող խմբակցության պատգամավոր Վահագն Ալեքսանյանը։ Ընդամենը 1 օր անց Աշոտը հայտարարեց, որ իշխանությունը ստում է։ Այս հայտարարությունը այնպես ցնցեց Facebook-ը, որ իրենց գրառումները ստիպված հեռացրեցին Ալեն Սիմոնյանը եւ Տարոն Չախոյանը։ Իսկ Վահագն Ալեքսանյանի բախտը չբերեց, քանի որ Աշոտի վրա հարցակման մասին ոչ միայն գրել էր Facebook-ում, այլև ազգային ժողովում խոսել էր տեսախցիկների առաջ։ Ընդդիմադիրներն այս առնչությամբ ֆլեշմոբ արեցին։ Սիմոնյանը չհերքեց, որ թքել է քաղաքացու վրա, որևէ երաշխիք չտվեց, որ ինքն ու իր թիմակիցները նմանատիպ իրավիճակում կրկին չեն հայտնվի։ Ներողություն խնդրեց ոչ տուժած քաղաքացուց, ոչ Աշոտ Փաշինյանից։ Իշխանության աջակիցներն իրենց հերթին ողջունեցին քաղաքացիների վրա թքելու խայտառակ նախադեպը։ Ժողովրդավարության բաստիոնում Ալեն Սիմոնյանը թքում է քաղաքացիների վրա, իսկ իշխող խմբակցության պատգամավոր Արթուր Հովանիսյանը եւ խմբակցությունը սպառնում են ականջներ եւ լեզու կտրել։ Սա լեզու կտրել մի հատ էլ տենց խոսա։ Դուք հնչեցնում եք եք դուք դեպքով ապաստանալի չեք հնչեցնում։ Այո, բանալի չեք։ Լեզու կտրել։ Ներին ուզում եք քեսով անել։ Ունեք սա բոլը սպառնալի։ Մեր ժողովրդին մեկը բան ասե, լեզու կկտրեմ ականջներնուն հետը։ Այս ժամանակը որպես սպառնալի։ Անցած շաբաթ ազգային ժողովում տեղի ունեցավ Էդգար Ղազարյանի «Միփ տեխնատության» վերաբերյալ քննարկումը, որը հիշեցրեց հայտնի մուլտֆիլմից մի տեսարան։ Facebook-ը դեռ շոկի մեջ էր Ալեն Սիմոնյանի թքելու հանգամանքից եւ կրկնակի շոկ ապրեց տեսնելով իշխող խմբակցության պատգամավորների կենթանական պահվածքը։ Անդիմադիները քննադատեցին Արյուծի կաթ խմած ԿՊԱ-կաններին։ Մինչև ԿՊԱ-ականները Երևանում մոմի լույսի տակ սատիրիչներ էին փնտրում, մեր հայրենակիցները հերթական դժոխքի միջով անցան։ Մի քանի ամիս ընտանիքներից բաժանված թվով 27 քաղաքացիական անձ, այդ թվում երեխաներ, տարեցներ, հաշմանդամություն ունեցողներ, ապրիլի 4-ին ուղևորվեցին Արցախ։ Սակայն Գորի Ստեփանակերտ ճանապարհի արգելափակված հատվածում էկոակտիվիստները արգելել են տրանսպորտային միջոցների երթևեկությունը, ներխուժել են մեքենաներից մեկի մեջ։ Այս ընթացքում քաղաքացիներից մի քանիսի ինքնազգացողությունը վատացել է։ Ընդդիմադիրները արձանագրեցին, որ տեղի ունեցածին որևէ արձագանք չտրվեց հայաստանյան իշխանությունների կողմից։ Այս շաբաթվա համար այսքան էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ քննարկելու, թե ինչ է խոսել եւ ինչի մասին է լրել Facebook-ը։